Ապրիլի 5-ին ժամը 19:30-ի սահմաններում Ալավերդու երիտասարդական փողոցում տեղի ունեցել ավտովթար։ Աքորի գյուղի բնակիչ Արմեն Խանդամիրյանին պատկանող ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան կորցրել է կառավարումը և բախվելով ծառին շրջվել։ Վարորդը ստացել է տարբեր մարմնական վնասվածքներ, մասնավորապես ծնոտի և գանգուղեղի կոտրվածք։ Արմեն Խանդամիրյանի վիճակը բժիշկները գնահատում են միջին ծանրությամբ կայուն։ Սարգիս Գոքորյան, Էդիկ Սիմոնյան, Մոլորակ։